խճանկարը, որ նայում ես, գրպանների, գրպանային կուսակցություններ կան հենց գրպանում, այսինքն մեծահարուստները ապաքաղաքական ու ակնհայտորեն հակաքաղաքական ուժերը քաղաքական կուսակցություններ են ստեղծել օրենքի թույլտվությամբ, օրենքը թույլ է տալիս, այդպիսի հայտ ներկայացնողը պետք է սնանկանա եւ հայտնվի բանտում։ Երբ օլիգարխը, քրեական նկարագրով օլիգարխը Հայաստանում գալիս է քաղաքական կուսակցություն է ստեղծում, այսինքն զավթել է ուզում իշխանությունը, պետությունը զավթում են, այդպես եղել է։ Մեր երկիրը 20 տարի զավթված է եղել քրե օլիգարխիկ համակարգի կողմից։ Հիմա մեր մոտ օրակարգային է արգելել քրեականներին եւ օլիգարխներին մուտք, նրանց մուտքը արգելել քաղաքական կյանք։ Երկիրը չի կարելի հանձնել նրանց որպես սեփականություն։